2017 թվականի հունվարից մեկնարկել է շուկաներ Մեղրիի համար ծրագրի երկրորդ փուլը, որի նպատակն է աջակցել Մեղրիի պտղաբույսների, վերամշակողների և առևտրային կազմակերպությունների արտադրողականության և եկամտաբերության բարձրացմանը։ Շուկաներ Մեղրիի համար ծրագիրը դա ծրագիր է, որն իրականացվում է Շվեյցարիայի կառավարության ֆինանսավորմամբ համատեղ հայ շվեյցարական կազմակերպությունների կողմից։ Դեկտեմբերի 6-ից 8-ը Ծաղկաձորում կազմակերպվել էր հանդիպում, որին մասնակցում էին Մեղրիի ֆերմերները և պոտենցիալ գնորդները։ Հանդիպման նպատակը, որպես այդպիսին, կապելն է տարածաշրջանի, Մեղրու տարածաշրջանի առաջադեմ և խոշորացավալ արտադրող ֆերմերների, մեր երևանյան գործընկերների հետ, որոնք հետաքրքրված են ուրեմն տարբեր տեսակի Մեղրու արտադրանքների անդահամամբ, վերամշակմամբ կամ հենց ինչու՞ չէ, վերավաճառքով։ Եվ հավատել եք այստեղ այսպիսի թիրախայնքում, որ հնարավորինս ուրեմն փորձենք հեշտացնել համագործակցությունը, հանելով միջնորդ օղակ հասկացությունը որպես այդպիսին, քանի որ արդյունքում շահի ինչպես արտադրողն առաջնային, այնպես էլ վերավաճառող կազմակերպությունը և որպես արդյունք վերջում շահենք մենք բոլորս որպես սպառողներ։ Համաժողովի ընթացքում մասնակիցները շարունակեցին աշխատանքը երկու թարմ և վերամշակված միտք խմբերով, քննարկելով ոլորտում առկա խնդիրները, դրանց լուծման ուղիները և կողմերի համագործակցության հեռանկարները։ Ես կնքում եմ։ Դու կնքում ես, կնքես, որ վաղը կարգ տեկատակից դուս գալես, ինձ ասաց ֆորս մաժորը։ Դու ֆորս մաժորը տակ ընկնում ես, ես չեմ ընկնում։ Ամենաառաջնային խնդիրներից մեկը առանձնացրել եք ապրանքի որակի ճանաչողության ցածր մակարդակը։ Մեղրեցին արտադրում է մեծ մարդձակարգչի, որը չի ճանաչվում գուցե համաշխարհային շուկայում կամ ռուսաստանյան շուկաներում։ Այսինքն մենք ունենք խնդիր հասկացնել, որ մեր ճիրը առավել որակյալ է, քան Վրաստանից ներկրվողը կամ չգիտեմ Թուրքիայից ներկրվողը։ Համաժողովի մասնակիցները արտահայտվեցին իրենց տպավորությունների և շուկաներ Մեղրիի համար ծրագրի արդյունավետության մասին։ Ասեմ, որ այս սեմինարը շատ արդյունավետ է մեղրեցների համար։ Շնորհակալություն եք այդ սեմինարի կազմակերպիչներին։ Իրեն մենք ստեղ ահագին ծանոթացանք մեր գնորդների հետ, որոշակի պայմանվածներ ձեր բերեց, ու առաջկայում կփորձենք աշխատել, դեր աշխատանք շատ կանելու։ Մեղրիի բոլոր արտադրողների անունից անչափ շնորհակալություն եք այդ ուղղակի ծրագրին, նմանատիպ միջոցառում կազմակերպելու համար, որի արդյունքում մենք կարողացանք ծանոթանալ գնորդների հետ, ապատարձ կապեր հաստատեցինք, պայմանավորվածություններ հաստատեցինք, քննարկեցինք բազում հարցեր, ուզող հարցեր, որոնք ներկեցին երեւել, որ այդ ճանապարհից դեռ շատ հեռու են, այսօր արդեն մեզ մոտ ամբողջությամբ պարզ է բիզնես հասկացությունը գնորդ մատակարար հարաբերությունների մեջ, և հույս ունենք, որ ապավելացինք տարիների ընթացքում մենք կարող ենք մեր արտադրանքով դուրս գալ արտ երկիր։ Շուկաներ Մեղրիի համար ծրագրին մասնակցել եմ ամռանը Մեղրիում, հիմա Ծաղկաձորում ունենք արդեն համագործակցություն։ Ամռանը հանդիպել եմ ճիրագործի հետ, որը շատ բարեխիղճ էր, չնայած փոքր խմբականակ վերցրինք իրենից, և արդեն ունենք առաջին արտադրանքը Մեղրու թզիչերով պատրաստված, բայց հույս ունենք, որ այդ համագործակցությունը երկարատև կլինի և շատ արդյունավետ աշխատանք ունենք։ Եվ նման միջոցառումների կազմակերպումը խիստ անհրաժեշտ է, և համագործակցելով մի շարք կազմակերպությունների հետ մենք հույսով ենք, որ ավելի լավ արդյունքի կհասնենք և գյուղացիական տնտեսությունները բարձր բերք կստանան։ Ինձ թվում է հիմա մեղրեցիների խնդիրները նրանում է կայանում, որ այգիների բանակները շատ քիչ են, վերամշակող հողերի տարածքները շատ քիչ են, 400 հեկտարը, որոնք որ չի մշակում, 400 հեկտարը, դրանք պետք է մշակվեն, իսկ տվյալ պահին Մեղրի տարածաշրջանում աճեցված բոլոր մրգերը, բոլոր ջրերը, բոլոր սպառվում են։ Նոր տարուց հետո ոչ մի միրգ չի ունենում։ Դրա համար պետք է հումքը ստեղծել, որպեսզի համ վերամշակման համար ինչ-որ պերսպեկտիվա լինի, համ էլ թարմ միրգը վաճառել։
Մեղրեցիները համոզված են, որ Հայաստանում հայտնի մեղրիի միջքը մրցունակ է եւ դուրս գալով միջազգային շուկա կարող է գրավել իր ուրույն տեղը։